Պարոն Փաշինյան, երկուշաբթի օրը ձեր հարցազրույցի ժամանակ դուք փորձեցիք իրավիճակը ըստ էության սրբագրել, բայց այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը ձեր հարցազրույցից հետո, ձեր սրբագրումներից հետո այդուհանդերձ արձանագրեց, որ պաշտոնական Երևանի վերջին քայլերը ոչ բարեկամական են, մեջբերումս ուղիղ է, ոչ բարեկամական, մասնավորապես Հռոմի ստատուտի հետ կապված։ Ինձ հետաքրքիր է, ինչպիսին է լինելու քաղաքացիական պայմանագիր խմբակցության դիրքորոշումը, երբ ազգային ժողովում քննարկենք այդ հարցը։ Ես ցանկանում եմ, որ դուք անդրադառնաք այս լարված հարաբերություններին, որոնք 2018 թվականից հետո պարբերաբար սրացումներ են արձանագրում։ Դուք նամակ եք ուղարկել Վլադիմիր Պուտինին, մյուսների հետ հեռախոսազրույց եք ունեցել, պարզվում է Պուտինին նամակ եք ուղարկել։ Արդյոք ամենարդյունավետ միջոցն է հեռախոսազանգը փոխարինել նամակով, ինչ բովանդակության մասին է։ Ես տեսա, որ ձեր վերջին հեռախոսազրույցը Պուտինի հետ եղել է հուլիսի 5-ին։ Դուք ասում եք, որ դրանից հետո ըստեյության իրավիճակ չի փոխվել, բայց իրավիճակը Արցախում սրացել է, հումանիտար ճգնաժամը սրացել է, մեր սահմաններին ադրբեջանական զորքերը ահռելի կուտակումներ ունեն, և անհասկանալի էր ձեր ձևակերպումը հարցազրույցի ժամանակ, որ նոր բան խոսելու չկար Պուտինի հետ։ Եվ մի այսպիսի դրվագ նաև, այստեղ մեր ազգային անվտանգության ծառայությունը վագներականների է փնտրում, և այսօր նաև Զախարովան անդրադարձավ այն հարցին, տեղեկություններին, որ իշխանությունները մտահոգություն ունեն, որ Ռուսաստանը կարող է հեղափոխություն կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում։ Ինձ հետաքրքիր է, դուք նման մտահոգություններ ունեք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար։ Տիկին Խամոյան, ես Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների համատեքստում կողմնորոշվում եմ ռուսաստանցիմ գործընկերոջ հայտարարություններով, և ես ճիշտն ասած պարտավոր չեմ և շատ ուշադիր չեմ էլ հետևում, ես ուշադիր հետևում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարություններին, ով ասաց, որ Հայաստանի հետ հարաբերություններում խնդիրներ չկան, և ինձ հետ հարաբերություններում էլ խնդիրներ չկան։ Լաչինի միջանցքի փակման ապօրինի արգելափակման օրից ես մոտավորապես թվի մեջ կարող եմ 1-2 սխալ անել, բայց 7-8 հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, մյուս գործընկերների հետ ըստ էության կամ ոչ մի խոսակցություն չեմ ունեցել, կամ շատ ավելի պակաս խոսակցություն եմ ունեցել, այնպես որ այստեղ էլ չեմ կարծում, թե խնդիր կա, որովհետև հեռախոսի զանգի նպատակը այն է կիսել տեղեկություն, քննարկել իրավիճակ, որից մյուս գործընկերները տեղեկություն չունեն։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ինձնից տեղեկություններ ստանալու առումով բոլոր այն տեղեկությունները, կանխատեսումները, զարգացումները, ամեն ինչի մասին ես նաև բանավոր քննարկումների ընթացքում եմ խոսել, իմիջիայլոց այս ընթացքում մենք նաև հանդիպել ենք, նաև գրավոր կերպով եմ այն տեղեկությունները փոխանցել, մյուսները պարզապես խոսակցությունը, էլ չեմ ասում, Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբ կա, որը հենց առաջին աղբյուրից Ռուսաստանի Դաշնությունը տեղի ունեցող իրադարձությունների մասին ունի պատշաճ տեղեկատվության աղբյուր։ Ինչ վերաբերվում է վագներական փնտրելու մասին ազգային անվտանգության ծառայության գործողություններին, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները պարտավոր են արձագանքել մամուլում հայտնված հրապարակումներին, ես ինչքան տեղյակ եմ, նման, և դա քրեական օրենսդրության և քրեական դատավարության օրենսդրության նորմ է, ես ինչքան տեղյակ եմ, նման հրապարակում է եղել Տելեգրամյան ալիքներով ազգային անվտանգության ծառայությունը և իր իրավասության շրջանակներում ստուգում է հրապարակված տեղեկատվությունը և այդտեղ էլ որևէ արտառոց բան չկա։ Ինչ վերաբերվում է մտավախություն ունեմ, արդյոք
ինչպես ասացիք, Ռուսաստանի Դաշնությունը, հա, Հայաստանը հեղափոխություն անի, Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն կարող է անել միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդ հեղափոխությունը արել է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, լավ է Ալեն Սիմոնյանի նման չասեցիք, Մարիա Զախարովան քարտուղարուհի է եւ